եւ լուսավորվի աղաչում ենք նրան արժանի դարձրու մեջ շնորհքի հոտապիր իր հին մեղքերը եւ նորոգին իրեն մի նոր կյանք պարգևելով եւ Սուրբ Հոգու զորությամբ լսրու որպեսի քո Քրիստոսի փառքով նորոգվի որտեւ քեզ հզորի միածին որդու եւ ազատարար Սուրբ Հոգու վայելում է փառքը իշխանություն եւ պատիվը այժմ եւ միշտ եւ ավետիանս հավիտենից ամեն Let's go!